Cine ar zâna gărvel? Cât cam bani? Dacă ai popor? Ince? Tasnine, iar resunit, se tu ai levas gorzoguțunel, Marta, ca în gorzoguțunel, care a costat. Iscăpăi. Ciuoci. Iscăpăi. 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 Aiu. Iscăpăi. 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 Nerec gravas tarat sknerice, nenzi ren gravas nerar sakel, vor ofete mikani orara, ci ren ca baba can mi. E pe grav, e dirkerum, e viran si e mir. Pitașul nu arăva ceva când e. Cartea iev azgai n-am văzut angucan zaraițun iev pășpanțan n-a xaruțun a gurtagruțun taratele. Cartea iete tulcetain, iete tulcetain ce inca. Ah, pe uriș bani iete. Manca baiți. Ce iete banca? Xaruțun te ramadrasta este aniut fi mai citaș nu mai încvor aderbejan cineri pica pe mod tas aderbejan cineri vgali să iev merung ce încarăgu. În ce ce încarăgu? În cine îi spas? Gite kinci. Caracelu hamar concret ieseli am asum pet caline în banac tuner. Aha. Meri evidenț micev. Ima ieri vor motețe la pick-up-ă, MPS ci vor pick-up-ă, ca la chelul va motețe. Caroga mătațele vor henset ban acționare în nechel, caroga mătațele vor incior ail aritove în nechel. Amen de cum tșnamacan motețum, e te ducte să nu te tesele, ca pa inter ierevi xametra adicherie a revoluțiune, e te caracelul linie, apa xametra, miște xametra, ca alea caracel. Այսինքն եթե առիթ չկա, կարող է եկել են բանակցությունների։ Այսինքն ապավինում ենք Թուրքի ողջախոհությանը։ Ոչ մի դեպքում, ոչ մեկի ողջախոհությանը բացի մերից մենք չենք ապավինում։ Էլի եմ ասում։ Ես շատ երկար այդ պատասխանը որ իրականում տա։ Ժողովուրդ, կոնկրետ երեկվա դեպքի հետ կապված, ասում եմ, ներողություն եմ խնդրում, երեկվա դեպքի հետ կապված, պետք է լինեին բանակցություններ, որոնք տեղի չեն ունեցել, եղել է սադրանք Ադրբեջանի կողմից։ Բայց ամեն դեպքում այդ պահին եղել ներողություն էլի, այդ պահին եղել է սադրանք եւ սկսվել է հրաձգություն, որը հետո վերածվել է մեծ մարտի։ Պարոն Ահմանյան, ադրբեջանցիների շարունակ ցույց են տալիս իրենց գործողությունները, որ իրենք սադրում են, իրենք չեն գնում խաղաղության։ Մենք ինչու ենք անընդհատ մտածում, որ իրենք խոհեմ են։ Ես չեմ մտածում, իրենք խոհեմ են։ Ես մտածում եմ, որ մենք պետք է անենք մեր անելիքները ամեն ինչի համար, որպեսզի հասնենք խաղաղության։ Այդքան բան, հերիք այլ ժողովուրդ, ես Ես ադրբեջանցին մտել եմ սունի։ Նպատակ ունեն առաջիկա, հիմա տեղ գյուղը գրավելու խնդիր է իրենց արժեքը։ Ոչ, ուղղակի սադրանք։ Ես ավելին ասեմ, ըստ իս խաղաղության բանակցությունները խաթարելու համար։ Իրանք մեզ են մեղադրում նույնի համար, բայց իրականում հասկանում ենք, թե ում ձեռնտու չի ես ամեն ինչ։ Դիրքեր եղել են, ուղղակի փոփոխվել են դիրքերը։ Եվ մեր կողմից ա եղել, եւ իրանց կողմից ա եղել։ Ինչու էր այս վիճակում, այսինքն չեն բաց դաշտում, այդպես կանգնած, ոչ բաց դաշտում չէին կանգնած, տեսանու թուշադին այդ։